Իմ իրավունք շարժման համահիմնադիր Արթուր Օսիպյանը Արցախի ներդրումային հիմնադրամի սպանջում է աշվետվություն։ Իրավաբանական կամ ֆիզիկական անձանց տրամադրված ֆինանսական աջակցության չափը։ Ներդրումային հիմնադրամը 2007 թվականին Արցախի կառավարության որոշմամբ ստեղծված զարգացման Արցախյան գործակալություն ՊՈԱԿ-ի իրավահաջորդն է։ Այն իրականացնում է Արցախում ձեռնարկատիրության զարգացմանն ուղղված եւ հիփոթեքային վարկավորման բնակարաններ ձեռք բերելու պետական ֆինանսական աջակցության ծրագրեր։ Հիմնադրամի 10-ամյա գործնեությանը նվիրված ֆիլմում Արայք Հարությունյանն ասում է, որ ներդրումայինի գաղափարը արտացոլված էր Բակո Սահակյանի 2007 թվականի նախընտրական ծրագրում։ Այն ժամանակվա վարչապետ Արայք Հարությունյանը գլխավորել է նորաստեղծ հիմնադրամի հոգաբարձուների խորհուրդը։ Ստեղծվել է հիմնադրամը 2007 թվականի վերջին եւ արդեն 8 թվականից սկսեց լիարժեք աշխատել։ Եվ հազարավոր հիպոթեքային ծրագրեր, հազարավոր վերանորոգման ծրագրեր։ Արթուր Օսիպյանը վաղուց է խոսում հիմնադրամներում առկա կոռուպցիայի մասին, որպես օրինակ առանձնացնում է պետական երաշխավորագրերը։ Ֆիզիկական թե իրավաբանական անձը վարկա ստանում, եթե ինքը պետությունից երաշխավորագիր ունի, ուրեմն առանց փաստորեն որևէ այդ բանի զալոգի գրավի առարկա գրավի ինքը վարկը ստանում է, եթե հանկարծ այդ վարկառուն չի կարողանում կատարել պայմանները, պետությունը այդ պատասխանատվությունը վերցնում է իր վրա եւ բյուջեից հա մարվում վերցրած վարկը եւ այսպիսի ուրեմն 2020 թվի դուրսությամբ 92 միլիարդ 300 միլիոն դրամի վարկ էր կատարամադրած պետական երաշխավորագիրների միջոցով։ Իմ իրավունք շարժման մասնակիցն ասում է, որ հիմնադրամների հաշվետվությունների չտրամադրումը լարվածություն է առաջացնում հասարակության մեջ եւ տարաբնույթ խոսակցությունների առիթ դառնում։ Հա, ասում են թալանել, բա ով ինչքան է թալանել։ Ասում է թալանածը վերադարձնեն, ինչքան։ Հիմա ինչ որ մի բան վերադարձնեն, թե պետքա ինչքան թալանել են, ինչքան է վերադարձնեն։ Եվ դրա համար այսքանը պետքա փաստացի սաղ մեզ ներկայացնեն, որպեսզի եւ դեղ կա շատ ավելի, այսպես ասեմ, իրոք որ խորանում ենք այս գործընթացի մեջ, ընթացքը պարզվում է, որ ինչքան խորանում ես, այնքան պարզվում է, որ խնդիրը ավելի խորն է։ Օսիպյանի խոսքերով ներդրումային հիմնադրամը չեր տրամադրում հայցվող տեղեկատվությունը, դա հիմնավորելով որպես բանկային գաղտնիք։ Իսկ նման պատասխան առաջին անգամ չի ընչում։ Օրինակ 2020 թվականի Արցախի ներդրումային հիմնադրամը հետքին նույնպես չեր տրամադրել հայցվող տեղեկատվությունը, հիմնավորելով բանկային եւ առևտրային գաղտնիքի տարերով։ Հրատվամիջոցը ցանկանում էր հեք շահագործող մի քանի ընկերության վերաբերյալ տեղեկություն ստանալ։ Արդյոք նրանք ֆինանսական աջակցություն են ստացել եւ ինչ չափի։ Ներդրումայինից տեղեկատվություն ստանալու համար Օսիպյանը դիմել էր դատարան։ 2020 թվականին Արցախի ընդհանուր իրավասության առաջատանի դատարանը վճռեց նրա հայցը բավարարել մասնակի, տրամադրել հայցվող տեղեկատվությունը, բացառությամբ շահառուների անհատական տվյալների եւ բանկային գաղտնիք կազմող տեղեկությունների։ Հայցը դժգոհ չէ կայացրած վճռից, սակայն նախքան ուժի մեջ մտնելը հիմնադրամը բողոքարկեց այն։ Հիմա մենք ասել ենք տվեք մեզ ազգանունը, մեկ էլ անվան առաջի տառը։ Հիմա եթե ասենք Պողոսյան M կամ Պետրոսյան A, ո՞նց կարող ենք իմանալ այդ անձովը։ Մենք չենք ասում անձնագրի սերիան տվեք, չգիտեմ, բանկային հաշիվի այդ սերիան տվեք, մենք այնպես բաներ չենք պահանջում։ Եվ սա որպես կոմպրոմիսային առաջարկ մենք ներկայացրել ենք հիմնադրամներին, հիմնադրամները սրանել չեն համաձայնվել։ Ներդրումային հիմնադրամի գլխավոր տնօրեն Էրնես Գրիգորյանը չցանկացավ որևէ մեկնաբանություն տալ, ասաց, որ բողոքարկել են վճիռը, քանի որ անհասկանալի բանալի կան, եւ թող դատարանը վերջնական որոշում կայացնի։ Նույնաբովանդակ դատական վեճ է տեղ ունենում Արցախի գյուղի եւ գյուղատնտեսության աջակցության հիմնադրամի հետ։ Գյուղատնտեսության բնագավառում սկսնակ եւ գործող տնտեսվարող սուբյեկտներին աջակցություն տրամադրող կազմակերպությունը նույնպես հիմնադրել է Արցախի կառավարությունը 2006 թվականին։ Գյուղ հիմնադրամի տնօրեն Հրանտ Սաֆարյանը եւս չցանկացավ մեկնաբանել, քանի որ նրանք այս պահին ծանրաբեռնված են աշնանացանի գործերով։ Նա նաեւ ասաց, որ սպասում են դատական վճիռին, այլ հարց պարզաբանելու կարիքն չի տեսնում։ Անկախ ամենից թե ինչ կորոշի վերականգնիչ դատարանը հարց է մնում, արդյոք ֆինանսական աջակցություն ստացած անձի անուն ազգանունը անհատական տվյալ չէ։ Հենց այս տեղեկատվության չտրամադրումը եւ հիմնադրամների համառությունը Օսիպյանին ստիպում է մտածել այնտեղ առկա կոռուպցիայի մասին։ Էլեմենտար օրինակ, հա, հիմնադրամը լինի թե այլ պետական թե մարմին լինի, օրինակ ֆինանսների նախարարությունը նույն տրամաբանությունն է, հարցում ենք կատարել, ասել ենք մեր պետական պարտքը, Արցախը ունի պետական պարտք։ Սա խոսքը չի վերաբերում այն միջպետական Հայաստանի պարտքին։ Նա ուրիշ պարտք է։
Արցախը ունի պետական պարտք, որի համար տարեկան 3 միլիարդ 500 միլիոն այդ обслуживание долга այդքան մեր վրա գումար անցնում բյուջեից 3 միլիարդ ու կես։ Հիմա ասել ենք ինչքան է Արցախի պետական պարտքը եւ ունենք պաշտոնական պատասխան, որ դա հանդիսանում է պետական ծառայողական բանկային գախնիկ։ Պետական պարտքը միայն Արցախը մա որ գախնիկ է, ամբողջ աշխարհը հարաբարակային ներկայացնում են իրենց պետական պարտքը, միայն ստեղա որ գախնիկ է։